Շնորհակալություն ենք հայտնում Դեվիդ Օբրայանին, որ այստեղ է։ Today we have a great day here in Armenia. Այսօր Հայաստանում լավ մեծ օր ունենք, մեծ իրադարձություն։ We have a new airline coming to the country. Նոր ավիաընկերություն է գալիս մեր երկիր։ Ryanair, everybody know. Բոլորդ գիտեք Ryanair Biggest ընկերությունը։ airline in Europe. Եվրոպայի ամենամեծ ավիաընկերությունը։ So we are here today to announce the starting of the flight to Yerevan and to Gyumri. Եվ այսօր մենք ուզում ենք հայտարարել դեպի Երևան եւ դեպի Գյումրի իրականացվելիք չվերթների մասին։ We have a plan for the future years. Հետագա տարիների համար ունենք պլաններ։ Year after year they will increase the number of flights. Եվ ամեն տարի իրենք ավելացնելու են չվերթների հաճախականությունը։ And we are sure that this company will bring a lot of profitability to the country. Եվ վստահ ենք, որ այս ընկերությունը մեծ օգուտ, մեծ շահույթ կբերի մեր երկրին։ Many new destinations and many new tourists to the country. Շատ նոր ուղղություններ կլինեն եւ նոր զբոսաշրջիկներ կգան And երկիր։ many possibilities for the local citizens to fly to different destinations also. Եվ շատ հնարավորություններ տեղի քաղաքացիների համար, որ իրենք կարողանան տարբեր ուղղություններով ճամփորդել։ What is most important is with very low ticket prices. Եվ ինչը շատ կարևոր է, շատ էժան ավիատոմսերի գներով։ Nevertheless, also it's very important for us to develop the Gyumri city, as the government also is very interested on this. Չնայած դրան մեզ համար նաև շատ կարևոր է, որ Գյումրի քաղաքի օդանավակայանը զարգանա, որովհետև կառավարությունը նույնպես հետաքրքրված է դրանում։ We are planning to invest around $20 million in Gyumri. Մենք նախատեսում ենք մոտ $20 միլիոն ներդրում կատարել Գյումրիում։ Investments are on way now. Հիմա արդեն ներդրումները սկսվում են։ So on April, when they will start the flight, we will have ready a new arrival hall. Եվ ապրիլին, երբ որ Ryanair-ը սկսի իրենց չվերթները, մենք արդեն կունենանք պատրաստի նոր ժամանման սրահ։ And we will be ready to receive much more flight there also. Եվ այնտեղ նույնպես հնարավորություն կունենանք ավելի շատ չվերթներ ընդունել։ I will leave now the place to David to explain what are the plans for Ryanair in the country. Եվ հիմա ուզում եմ խոսքը փոխանցել Դեյվիդին, որպեսզի ինքը ներկայացնի, թե ինչ պլաններ ունի Ryanair-ը մեր երկրի համար։ Thank you. Շնորհակալություն։ Okay, thank you, Marcelo. Շնորհակալություն, Մարսել։ Thank you, Tatevik Ravazian. Եվ շնորհակալություն ուզում հայտնել Civil Տաթևիկ Aviation Director. Ռևազյանին, քաղաքացիայի տնօրենին։ I was going to start by saying that Armenia and Ireland share a lot of characteristics. We're both on the edge of Europe, both small countries. Եվ ուզում եմ ասել, որ մենք ընդհանրություններ շատ ունենք, մենք երկուս էլ գտնում ենք Եվրոպայի սահմանին, երկուսն էլ փոքր երկրներ ենք։ But what's quite obvious is that the weather is different, Բայց ակնհայտ տարբերությունը դա եղանակն է, which has to be good for tourism. ինչը լավ պետք է որ լինի զբոսաշրջության համար։ Marcelo said that everybody knows Ryanair, but just in case there's somebody here who doesn't, Մարսելն արդեն նշեց, որ բոլորը գիտեն ճանաչում են Ryanair-ին, բայց եթե կան մարդիկ, ովքեր չգիտեն, I'll give you a short briefing on our company. ուղղակի հակիրճ կուզենա ներկայացնել իրենց ընկերության մասին։ So, we are the biggest airline in Europe, Մենք Եվրոպայի ամենամեծ ավիաընկերությունն ենք with the biggest network in Europe, եւ ունենք ամենամեծ ցանցը Եվրոպայում, and not just capital cities and mega hubs, ոչ միայն մեգա հաբերում ենք չվերթներ իրականացնում եւ մայրաքաղաքներում, we bring regions of Europe together, and quite apart from the commercial element, we see ourselves as a fundamental driver of European integration. Մենք միավորում ենք նաեւ տարածաշրջանները, ռեգիոնները միմյանց եւ մենք նաեւ հանդես ենք մեզ համար կոմերցիոնից բացի կարեւոր է նաեւ ինտեգրումը։ There are more words in Armenian than there are in English. Anyway, you don't have to translate. So, we have aircraft based at 86 bases in Europe, which are the yellow airports on the image above. Վերևի պատկերի վրա կտեսնեք, որ մենք ունենք 68 բազավորման կետեր, դրանք դեղինով են նշված, Which makes Ryanair unique in that we can service Armenia from 86 different cities and airports. Եվ դա հնարավորություն է տալիս Հայաստանին միավորելու այդ 86 քաղաքների հետ Հայաստանը։ Whereas our competitors offer far less opportunity to Armenia. Հակառակ մեր մրցակիցների, որոնք ավելի քիչ հնարավորություններ ունեն Հայաստանի համար։
Recent developments for Ryanair include opening bases in Bordeaux, Marseille and Toulouse, where a lot of Armenians live. Վերջերս Ryanair-ը ունեցավ նաև բազավորման կետեր Մարսելում, Թուլուզում, որտեղ որ շատ հայեր են ապրում։ And when we persuade the French to allow us to fly these routes, I can assure you we will. Եվ երբ որ մենք կարողացանք ֆրանսիացիներին թույլ տալ, որ համոզել, որ մեզ թույլ տան այս ուղղություններով չվերթներ իրականացնել եւ կարող եմ վստահեցնել, որ շարունակելու ենք։ We've already announced new countries to the Ryanair network for next year, Georgia and Lebanon, and I'm happy to say today, Armenia. Եվ հաջորդ տարվա համար մենք արդեն հայտարարել ենք մի քանի նոր ուղղություններ՝ Վրաստան, Լիբանան եւ կուզենայի ուրախ եմ հայտնել նաեւ, որ Հայաստան։ And this year we'll carry 152 million customers and grow to 200 million customers within the next 4 years. Եվ այս տարի մենք սպասարկելու ենք 150 միլիոն հաճախորդ եւ մյուս տարվա ընթացքում դրանց քանակը ավելացնելու ենք մինչեւ 200 միլիոն։ The Ryanair group consists of 4 airlines with more than 500 aircraft across those airlines. Եվ Ryanair-ը բաղկացած է 4 ավիաընկերություններից with around how many? More than 500 Ավելի քան 500 ավելի քան 500 ուղղություններով։ aircraft. Okay. We have 2,100 routes, 500 aircraft. 500 ինքնաթիռ ունեն եւ 2000-ից ավելի ուղղություններ։ The secret of our success is simple. Մեր հաջողության գաղտնիքը շատ պարզ է։ We offer people efficient services on modern aircraft. Մենք առաջարկում ենք արդյունավետ ծառայություններ մարդկանց ժամանակակից ինքնաթիռներով։ Between 234 airports in Europe. Եվրոպայի 240 օդանավականների միջև։ At low fares nobody else can compete with. Այնպիսի ցածր գներով, որոնց հետ ուրիշները ունակ չեն մրցել։ And we do this by having the lowest costs, and we have the lowest costs because we have the biggest efficiency. Եվ մենք ունենք ամենամեծ արդյունավետությունը։ We have the lowest costs. Եվ ունենք ամենացածր արժեքը։ Because we have the highest efficiencies. Եվ ամենամեծ արդյունավետությունը։ For example, you might be surprised to learn that a Ryanair captain earns about 50% more than a Lufthansa Eurowings captain. Օրինակ դուք կարող եք զարմանալ, բայց Ryanair-ի կապիտանը օդաչուն ստանում է 50%-ով ավելի շատ, քան Lufthansa-ին։ Okay. Which has put us in a strong position in all of the major markets in Europe. Եվ դա մեր դիրքերը ավելի ամրապնդում Եվրոպայի ամենախոշոր շուկաներում։ Number 2 in the UK, number 1 in Spain. Մենք երկրորդն ենք Միացյալ Թագավորությունում եւ առաջինը Իսպանիայում։ Where, for example, we carry 46 million passengers in Spain. Օրինակ Իսպանիայում մենք 46 միլիոն ուղևորներ ենք տեղափոխում։ And we will grow to 200 million customers in the next 4 years. Hաջորդ 4 տարիների ընթացքում մեր հաճախորդների քանակը կավելանա հասնելով 200 միլիոնի։ Anyway, this is the important information. Ամեն դեպքում սա կարևոր տեղեկություն է։ Armenia becomes today Ryanair's 40th country in our network. Այսօր Հայաստանը դառնում է Ryanair-ի 40-րդ երկիրը իրենց ցանցում։ And we are here to announce 3 new Yerevan routes. Եվ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի հայտարարենք 3 նոր ուղղություններ Երևան։ Rome and Milan, which will start in January from Yerevan. Հռոմ եւ Միլան, որոնք սկսվելու են հունվարին։ Berlin will start next summer. Իսկ Բերլինը սկսվելու է հաջորդ ամռանից։ And the first European route ever, I think, from Gyumri, which will go to Memmingen near Munich. Եվ թերևս առաջին եվրոպական ուղղությունը Գյումրիից, որ գնալու է Մեմինգեմ in summer 2020, next summer. Հաջորդ ամռանը, We 2020 թվականին։ We believe that the 130,000 passengers we will carry in the next year will support at least 100 jobs around the airport. Եվ կարծում ենք, որ այն 130,000 ուղևորներ, որոնց մենք փոխադրենք, կնպաստի նաև աշխատատեղերի բացման օդանավակայանում։ And crucially, if you compare our fares with the legacy carriers, Եվ եթե դուք համատելու լինեք մեր սակագները legacy you mean regular? Yeah, high cost carriers. Բարձրարժեք ավիաընկերությունների սակագների հետ, visitors, these 130,000 passengers will save over 12 million euros. Այս 130,000 ուղևորները 20 միլիոն եվրո խնայողություն կանեն։ And I think what's really important too Եվ կարծում եմ ինչը որ իսկապես շատ is կարևոր that է, these new routes will be delivered by Europe's greenest airline.
Եվ այս նոր ուղղությունները սպասարկվելու են Եվրոպայի կանաչ ավիաընկերությունների կողմից։ Many airlines talk about the environment. Շատ ավիաընկերություններ խոսում են շրջակա միջավայրի մասին And then do the exact opposite. եւ անում են ճիշտ հակառակը։ For example, Ryanair emits or generates 67 grams of CO2 per passenger kilometer. 67 Ryanair 67 գրամ արտանետում է ունենում մեկ ուղևորի հաշվարկով, Whereas Lufthansa երբ որ Lufthansa-ն generate almost double that. գրեթե կրկնակին է դրա ունենում։ Ryanair flies direct from region to region. Ryanair-ի չվերթները ուղիղ են մեկ տարածաշրջանից մյուսը And does not force passengers to take 2 flights for one journey through Munich, Frankfurt, Amsterdam or Paris. Եվ ուղևորները ստիպված չեն լինում մի քանի չվերթներ փոխել, որպեսզի տեղափոխվեն Մյունխեն կամ Ֆրանկֆուրտ կամ Փարիզ։ And we're going to continue to develop our environmental credentials. Եվ մենք շարունակելու ենք զարգացնել մեր բնապահպանական միջոցառումները։ And we're delighted to say our passengers are working with us too. Ryanair passengers Եվ կուզենայի ասել, որ մեր ուղևորները աշխատում են մեզ հետ միասին։ have proven themselves to be the most environmentally friendly passengers in the world. Ryanair-ի ուղևորները ապացուցել են, որ իրենք աշխարհում բնապահպանության կողմնակից ամենամեծ կողմնակիցներն են։ In that of all of the airlines who report carbon offset contributions, Եվ այն ավիաընկերությունները, որոնք որ ածխածնի արտանետումներ ունեցող ավիաընկերությունները on the airline website, իրենց եւ հաշվետվություն են ներկայացնում այդ մասին իրենց ավիաընկերության կայքում, Ryanair passengers are the highest. Այնտեղ նշված է, որ Ryanair-ի ուղևորների մոտ ամենամեծ պատասխանատվությունն է։ For example, SAS, the Scandinavian airline, Օրինակ, SAS-ը սկանդինավյան ավիաընկերությունը cancelled their carbon offset program. իրենք չեղարկել են իրենց ածխածնի արտանետման դեմ պայքարի ծրագիրը, Because their customers had no interest in making carbon offset contributions. որովհետև իրենց ուղևորները հետաքրքրություն չեն ցուցաբերել դրա հարցում ներդրումներ ունենալու, նպաստելու դրան։ Okay. So in summary, low fares have arrived in Armenia. Եվ ամփոփելով ասենք, որ էժան սակագներով չվերթներ են լինելու Հայաստանում, 4 new routes, and that's just the beginning. 4 նոր ուղղություններ եւ դա միայն սկիզբն է, And there is huge potential. եւ կա շատ մեծ ներուժ, հսկայական ներուժ։ The average travel per head of population, the average flight number per head of population in Armenia is less than half of that in Europe. Հայաստանում ճամփորդությունների ցուցանիշը ավելի կեսից ավելի պակաս է, քան Եվրոպայում, And less than 1/7 of, for example, Ireland. եւ օրինակ Իռլանդիայի համեմատ 1/7-ից պակաս է։ And I'm sorry, here is my only Armenian slide. We couldn't Yeah, find an is, Armenian speaker in time. Ժամանակի մենք չկարողացանք հայերեն խոսնակ գտնել, սա իմ միակ հայերեն սլայդն է այս ներկայացման մեջ։ But the key element in this slide is not the language, the key element is the price. Սակայն այստեղ կարևոր տարը ոչ թե լեզուն է, այլ գինն է։ Can't show it anymore. It's up here. Oh, it is there. Bravo. Yeah. So, with that, I'm sorry, did you want to say something? Yeah, I'll add a couple of words as well. I won't say much. I just want to Ես շատ բան չեմ ուզում Thank ասել, you for ուղղակի your ուզում եմ dedication. շնորհակալություն հայտնել ձեր both նվիրվածության the համար airport, but also եւ Ryanair, օդանավակայանին եւ Ryanair-ին, because these things happen when there are dedicated persons who Yeah, really a lot want of- things to happen. եւ որովհետեւ ինչ որ մի բան հաջողվում է, եթե կան մարդիկ, որոնք նվիրված են դրան ու ցանկանում են, որ դա տեղի ունենա։ And for me, this has been an important personal goal Եվ because իմ համար սա կարևոր անձնական նպատակ է, քանի որ when I moved from Denmark to Armenia a couple Երբ of որ years ago, մի քանի տարի առաջ ես Դանիայից տեղափոխվեցի Հայաստան, with the goal of increasing connectivity to Armenia, որ իմ նպատակն էր, որ Հայաստանի կապվածությունը ավելի մեծացնել, because I understood what big of an economic impact it could have, որովհետև հասկանում եմ, թե դա ինչ մեծ տնտեսական ազդեցություն կարող է ունենալ։ and that it could create a lot of jobs in the Եվ դա country. կարող է շատ մեծ թվով աշխատատեղեր բացել երկրի համար։ So again, thank you for the dedication, and I'm very, very happy and proud that we're here
today. Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր նվիրվածության համար եւ շատ հպարտ եմ եւ ուրախ եմ որ դուք այստեղ եք And now I just want to encourage everyone to travel, also people who have never had the opportunity to travel. Եվ ուզում եմ խրախուսել բոլորին որ ճամփորդեն, նույնիսկ այն մարդկանց, որոնք երբևէ հնարավորություն չեն ունեցել ճամփորդել։ Thank you. Thank you. Շնորհակալություն։ Any questions? Ինչ որ հարցեր կան։ Sure. You mentioned about the prices, that the prices will be low. Can you give what is the range of the prices, the lowest price and the highest price? And also you mentioned about the Georgia, that you're having flights to Georgia. Won't Georgia become a competitive airport for our airport? Okay, first thing is competition is good. Առաջին ուզում եմ նշել, որ մրցակցությունը լավ է, But ironically, you're not really competing with Georgia. բայց իսկապես մրցակցություն կա Վրաստանի հետ։ You're not competing. No. Check մրցում Վրաստանի հետ. Դուք չեք մրցում Վրաստանի հետ գնալ։ In terms of Ryanair capacity. Ryanair-ի թողունակության առումով։ You're competing with Iceland, Դուք մրցում եք Իսլանդիայի հետ, with Morocco, Մարոկոյի հետ, Germany. It's a question Germany. of where we allocate our capacity. հարցը նրանում է, թե որտեղ ենք մենք մեր ունակությունները տեղադրում։ We think there is enough potential in Georgia and in Armenia to Մենք grow կարծում in ենք, both որ markets. Եվ Հայաստանում, եւ Վրաստանում ներուժ կա, հնարավորություն կա զարգանալու երկու շուկաներում էլ։ Okay, and the first part of the question? About the prices, which is the lowest and which is the Well, the highest. lowest price on Ryanair's website anywhere today is €4.99. Ամենաէժան գինը Ryanair-ի բոլոր տեղերում 4.99 And the highest price is, I don't know what, it's probably from somewhere like London to Malaga on Friday evening. Եվ ամենաբարձր արժեքը թերևս Լոնդոնից, ասենք, Մալագա, If somebody, ուրբաթ օրերի երեկոյան։ if somebody hasn't bought the low price early and they're Yeah, leaving it for 2 days or whatever it is to get to Malaga from London, it's going to be expensive. Եթե նախապես ինչ-որ մեկը տոմս չի ամրագրել ճամփորդելու համար եւ ասենք 2 օր առաջ է փորձում տոմսը գնել Լոնդոնից ենթադրենք Մալագա, But still half the price of our competitors. բայց մեր մրցակիցների համար կես գինը։ Just as an addition. Okay. Addition to the Okay, the price that you mentioned, €29.99. He is asking this will be for what destinations, and also the destinations that you mentioned. For each of the destinations, how much will be the price, and also what will be the frequency of the Well, you see, flights? okay, first piece of advice is download the Ryanair app, Առաջինը download արեք Ryanair-ի հավելվածը, which is incredibly easy to use, որը շատ անհավանականորեն հեշտ է օգտագործման մեջ, and all of your answers will be in there. եւ ձեր բոլոր պատասխանները այնտեղ կլինեն։ But fortunately for us all, we no longer work in a Soviet system. Ի ուրախություն մեզ, մենք այլևս չենք աշխատում սովետական Where համակարգում, airline prices will be decided as part of some 5-year plan. երբ որ ավիաընկերության գները որոշվում են որպես 5 տարվա կտրվածքով պլանի մի մաս։ The people who decide our prices are actually our customers. Այն մարդիկ, ովքեր որ որոշում են մեր գները, իրականում մեր հաճախորդներն են։ Because unlike other airlines, we fill our aircraft whatever it takes. Ի տարբերություն մյուս ավիաընկերությունների, մենք լցնում ենք մեր օդանավը անկախ նրանից, թե դա ինչքան կլինի։ Which guarantees that the prices will be low. Ինչը երաշխավորում է, որ գները էժան կլինեն։ But if you want an average, Բայց եթե ուզում եք միջինը, I refer you to our accounts, our audited accounts, ես դες կուղորթեմ մեր աուդիտին, մեր հաշվապահության աուդիտին, where Ryanair's average fare for all routes across the year որտեղ կտեսնեք, որ տարվա կտրվածքով միջին գինը Ryanair-ի is something like €35. 35 եվրոյի կարգի է։
And also they were asking about the destinations, the new destinations, how much? Oh, the frequencies are twice per week, and if they're very successful, we'll grow them. Շաբաթական 2 անգամ է լինելու հաճախականությունը, եւ եթե դրանք հաջող են, մենք կավելացնենք հաճախականությունը։ Այսինքն ամեն ուղղությունը 2 անգամ շաբաթական։ We didn't come here to stop with six flights per week. Մենք չենք եկել, որ 6 չվերթով շաբաթական բավարարվենք։ This is a question that is referring to the state, so she can answer. It's about the exit duty. You translate anyway. Yes. I'll answer that. Ես արդեն շուտ վանից ասել եմ, որ մենք առաջարկել ենք նոր ուղղությունների համար օդի հանենք։ Այդ Destinations we have offered to the government to take out this exit duty, and it is in the process. For the entrance of the air company to the market. In some countries it is paid. Մենք համատեղ Is it paid to this օդանավակայան company? պետությունը եւ Ryanair-ը համագործակցելով Have շատ cooperated լավ առաջարկել Ryanair հարը, որ airports ավելի and the արդյունավետ state, կարող են and ավիաընկերությունը we have աշխատի մեր շուկայում, good մանավանդ offer նոր for the air ուղղությունների company համար։ to operate in Դարձա our որ market. Գյումրի օդանավակայանը, որ երկրորդական օդանավակայանը, It is clear that Դեղ the ավելի լավ Gyumri պայմաններ airport, են which is a տրամադրել, secondary քան airport, we have provided better conditions than in լավ էլ Zvezda. բան ես պատասխանեցի հարցին։ They are asking if the air company has some privileges. Մենք որևէ բան այս ընկերությանը չենք տրամադրել, որը պատրաստ չենք ուրիշ ընկերություններին է տրամադրենք։ Air companies, something that we didn't offer to նոր other ուղղությունները companies. զարգացնելու համար ավելի լավ For the պայմաններ development տրամադրում of ենք բոլոր the new ավիաընկերությունների համար։ destinations, we are providing good conditions for all the air companies. This is a question to Mrs. Ravazyan. This exit duty will be removed for the new destinations. Yes, for the new destinations that were not served during the last 12 months. And there will be certain requirements how many frequencies they should fly. That in low season it should be minimum 1 flight, and in summer season 2. We are not giving this to the air company, we are giving these privileges to the ու միակ ավիաընկերությունը լինի, որ ակումբություն ստանա։ Որևէ ընկերությունը, որ այդ ուղղությունով any company that will work on the new destination, they will receive some privileges. The specialists are complaining that there is a monopoly on the fuel. Եկեք ես պրեսկոնֆերանսիան կապած է Ryanair-ի հետ, առանձին թեմաները որևէ մենաշնորհը պետության համար լավ բան չի ու պարզա որ գործ արվում է, բայց իրոք այս եկեք թեմայի մեջ մնանք այսօր, հա, հյուր ունենք, հարգելով հյուրին։ No. Այլ հարցեր Եթե չկան, ուրեմն ավարտենք այսօր կա, խնդրեմ։ Մի քիչ բարձր, եթե հնարավոր է։
Okay, the first right, which is a very dear European right. Առաջին իրավունքը, որը շատ եվրոպական իրավունք է, եվրոպացիներին շատ հոգի հարազատ, is the freedom of movement դա շարժման իրավունքն է and the right to travel, եւ ճամփորդելու իրավունքը, which unfortunately has been denied to Armenians ինչը հայերին մերժվել է by very, very high prices. պայմանավորված շատ բարձր արժեքներով։ So let's not forget the fundamental here. Այսինքն չմոռանանք ամենակարևորի մասին։ It's of no consequence to have aviation rights if you actually can't use them. Այսինքն եթե ունեք ավիացիոն իրավունքներ, բայց իրականում չեք կարող օգտվել դրանից, դա կարևոր չէ։ However, Ինչևէ, Europe has the most strict citizen aviation travel rights in the world. ամեն դեպքում ուզում եմ նշել, որ Եվրոպան ունի քաղաքացիների ավիացիոն իրավունքների ամենախիստ իրավունքները, which, as Europe's largest airline, եւ որոնք որպես Եվրոպայի ամենամեծ ավիաընկերություն Ryanair abides by. Ryanair-ը ենթարկվում է։ And furthermore, we have developed, because we are the largest, Եվ բացի այդ մենք զարգացել ենք, քանի որ մենք ամենամեծն ենք, we've had to invest a lot մենք in our digital communications with our customers. մենք շատ մեծ ներդրումներ ենք արել մեր թվային հաղորդակցման մեջ, մեր հաճախորդների հետ թվային հաղորդակցման մեջ։ Now, the single biggest cause of problem in European aviation is air traffic control. Ամենամեծ պատճառը խնդիրների եվրոպական ուղևորափոխադրումների մեջ դա ավիափոխադրումների վերահսկողությունն է։ For various reasons, the Germans, the French, and the British air traffic control providers have done a very bad job for the last number of years. Տարբեր պատճառներով German, German, French, and Ֆրանսիական, France, and UK. Եվ Միացյալ Թագավորության այդ ավիացիոն վերահսկողությունը իրականացնողները մեծ սխալներ են գործել։ And which has caused delays in Europe. Եվ դա հանգեցրել է ուշացումներին And Եվրոպայում։ European regulation places the responsibility on the airline Իսկ եվրոպական կանոնակարգումը պատասխանատվությունը դնում է ավիաընկերության վրա։ So because we're the largest, we've had to develop very efficient mechanisms to solve people's problems. Եվ լինելով ամենամեծ ավիաընկերությունը մենք ստիպված էինք մշակել ամենաարդյունավետ մեխանիզմները, որպեսզի կարողանանք ապահովել ուղևորների շահերը։ Now, it will take us some time to develop an Armenian website. It's not going to be immediate. Որոշակի ժամանակ կպահանջվի, որպեսզի մենք ունենանք հայկական կայք, դա անմիջապես չի լինելու։ But certainly through English and possibly 30 other languages, a solution is instantly available on our website to most problems. Անգլերենում շատ խնդիրների համար մեր անգլերեն լեզվով եւ եւս 30 լեզուներով շատ խնդիրների լուծումներ մեր կայքում կա։ Okay. Thank you. When will be the official launch of the one? It will be the official start. You mean the of first flights? flight? Yes. You mentioned January and April. 14th of January for Rome and for Milan. Հունվարի 14-ը Հռոմի եւ Միլանի համար And I think the 30th and 31st of March եւ կարծում եմ մարտի 30-ը եւ 31-ը for Gyumri to Memmingen Մենինգեմ and Berlin to Yerevan. I forget which is which. Ուղղակի չի հիշում որը որն է։ But again, Բայց նորից կարող եք հավելվածով նայել։ call me. Is the sale of the tickets has started? If it's not started, it will be on sale by the end of today. Dennis, do you want to check for me? Has it? We've checked there already. Are they? No, Okay, don't worry, they will be. The question is to Mrs. Revazan. You mentioned that 2 low-costers were interested. One is already coming. When will be the second? In which stage of negotiations you are? And if possible, the name of the air company. There is only one. There may be other airlines. There's only one low-cost airline. Sorry. No worries. Go on.
Ճիշտ է, որ մենք բանակցություններ ենք Yes, վարում it's with right their that we ավիակերպության are հետ։ in negotiations with Wizz Air, Եվ շատ լավ է, ընթացքի մեջ է։ and it is in progress. Oh, the high-cost Hungarian airline. Բարձր արձակով հունգարական ավիաընկերությունը։ We don't, by the way, we welcome competition. It just demonstrates how good we Մենք are. ողջունում ենք մրցակցություն, դա ուղղակի ցույց է տալիս, թե ինչքան լավն ենք մենք։ Հարգելի լրագրողներ, եթե այլ հարցեր չկան, Okay? Complete? Thank you. Thank you very Thanks much. very much. Oh, can you shake hands? Yeah. Oh, should we do a three-way shake hands with Marcelo? And then we'll look at Marcelo, we'll do this first. Okay, sorry. How do we do this? Okay. And now, can we do my silly Sorry? Do you want to do what? No? Are you okay? How about your dignity? You okay? Come on. No, oh yeah. Actually, it's sunny in Rome and Milan as well. Very good. all right. Thank you. Do you want to keep these? Yeah, it could be fun. I didn't even see what you were. Նոր ուղղություններ պետք է զարգացնենք, հետո որպես կոմիտե սա մնա մեր կարևոր գործառույթը չի, մեր ամենակարևոր գործառույթը ընդհանուր մեր թռիչքային անվտանգության մակարդակը բարձրացնելն է, որ ուղղությունով ենք լիքը աշխատանք անում, բայց դա չեմ կարող ասել կապել։ Եվ ձեզ չգիտեմ մի քիչ թեմային շեղելու, բայց շատ քննադատում են, որ ամենաշատն եք գործողումների գնում եւ արդյունքը ասում են չի երևում։ Միգուցե արդյունքը ուղղակի տեսանելի չի։ Ինձ թվում է հիմա երևում է արդյունքը շատ կոնկրետ։ Ինձ թվում է արագ նստեք հաշվար կանեք ինչ ազդեցություն կունենա իրանց մուտքը հայկական շուկա եւ հետո հաշվեք ինչքան փող է ծախսվել իմ գործողումների վրա։ Իրականում շատ ծիծաղալու քննադատություններ են։ Սա մի արդյունքն է, այսինքն ամեն գործման ընթացքում լիքը ուրիշ արդյունքներ կան, որը